Մեր հայրենակիցների, հազարավոր հայրենակիցների արյան մեղքը կրող այս թրկածածների խունտան իր այն ուղենիշը, որ իրեն տվել են իշխանության բերողները, ուրեմն առաջ է մղում, շարունակում է ընդանալ այդ ուղենիշով, այն է Հայաստանը ամեն կերպ ինտեգրել թուրքական պրոյեկտին և թեպետ այսօր արդեն այս իշխանության հիմքերը շատ թույլ են երերում են, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք այդ մոլագարության հասնող համառությամբ այդ իրենց վերապահված, իրենց տրված, հա, ուղենշից չշեղվելու, այդ ուղենշով գնալու միտումը և այդ փորձերը Էրդողանի հետ կապի դուրս գալու և առասարակ մենք տեսնում ենք էլի անընդհատ ինչ-որ ակնարկներ կապված Սյունիքի հետ, Չարաբաստիկ Միջանցկի հետ, ինչևից է, խնդիրը հետևյալն է, հաջողելու են այս թրկածածների իշխանությունը, հաջողելու է արդյոք իր գործը ավարտին հասցնել, թե ոչ։ Հիմա տեսեք, եթե աշխարհաքաղաքական տեսանկյունից նայենք խնդրին, այն ինչ կատարվեց մեկ տարի առաջ, դա ոչ միայն մեծագույն ողբերգություն էր հայոց համար, այլև սա մի սարսափելի վտանգավոր խաղ է դաշնակից Ռուսաստանի և բարեկամ Իրանի դեմ ուղված։ Եվ միանգամայն օրինաչափ է այն, որ այդ իշխանությունը, որ բրիտանաթուրքական ուժերը բերեցին մեր գլխին, չպետք է օգտվեր այս բնական դաշնակիցների, բնական դաշնակից բարեկամների ընձեռած օգնությունից, աջակցությունից պատերազմի ընթացքում, իսկ եթե այդ օգնությունն ու աջակցությունը հավուր պատշաճի ստացվեր, ընդունվեր, ապա միանգամայն այլ պատկեր մենք կունենայինք և ռուս խաղաղապահները ոչ թե Ստեփանակերտի տակ կանգնած կլինեին, այլ մեր այն բնագծերում, որտեղ պաշտպանության բանակը տարիներ շարունակ մարտական հերթապահություններ իրականացնում։ Մենք հիմա տեսնում ենք լկտիացած Ալիևին, իրեն լկտիացրել է իր այստեղի խամաճիկը, օրինաչափորեն նա լկտիանում է, բայց միևնույն ժամանակ գիտեք ինչ-որ մի, այսպես, եթե շատ անկեղծ արտահայտվեմ, մի նախանձի պես մի բան ունեմ ներսում, հա, ինձ այդ զգացողությունը այնուամենայնիվ համակել է, այսպես ասենք, երբ տեսնում ես, թե ինչպես է քո թշնամին ամեն կերպ ամրապնդում իր երկիրը, այսպես ասենք, հա, իր արհեստական կեղծ, այդ կազմավորումը փորձում է երկրի վերածել և պետականություն ամրապնդել, ինքնություն հաղորդել, հա, իր խառն ամբոխին, իր այդտեղի, և ամեն ինչ արվում է, որպեսի ադրբեջանական հասարակությունը կոնսոլիդացվի, որպեսի այն հեռահար շահերը, որոնք թուրք ադրբեջանական էլիտաները ունեն, վարկյան առաջ կյանքի կոչվեն, նախանձախնդրությամբ մարդը առաջ է գնում, իսկապես ինչ-որ մի նախանձի զգացողություն ունենում ես, երբ առասարակ համեմատության մեջ եթե դնում ես, ուղղակի ծանր է այդ ամեն ինչը վերապրել, լավ մենք սրան էինք արժանի։ Դե, հասկանում եք, ախր ես հաղթել, բառնել իրենց պարագայում, կարծում եմ այդքան ճիշտ չի, որովհետև իրենք հաջողության են հասել, Մարիամ ջան, հաջողության են հասել, իրենք սկուտերի վրա ստացել են, գիտեք, դա կարելի անվադել դիվանագիտական հաղթանակ գուցե, հա,
Մարտի դաշտում չէ, որովհետև Չէ, մենք չէ, Ադրբեջանի դիվանագիտական հաղթանակն է։ Եթե հաղթանակ բառը ընդունում ենք, հա, փորձում ենք կիրառել, թերևս տեղին է դիվանագիտական հաղթանակ, որովհետև տեսեք, իրենք ասիմետրիկ ճանապարհով հարց լուծեցին։ Իրենք մեր երկրում բերեցին մի այնպիսի իշխանություն, որը իրենց հերահար աշխարհակաղակական շահերը մեր հանրությանը փորձում են ներկայացնել իբրև հայկական շահ, պատկերացնում ենք, այսինքն մի իշխանություն, որը ուղղակի վերցնում սպասարկում է քո շահերը, քո հակառակորդ երկրում դու վերել ես իշխանության մարդկանց, ովքեր քո նկատառումները, քո ընկալումները, քո ազգային շահերը վերցնում են, դրանով զինվում են ու առաջ են գնում, սպասարկում են քո շահերը, և դրանից ավելի մեծ դիվանագիտական հաղթանակ, այո, դա թերևս դիվանագիտական հաղթանակ։